Ke et amen inch karevor e yev anrajesht e yev eyakan e, bats es nayev uzumem mer ushadrutyun hravirel ayn pasti vra, vor shat depkerum ughaki petka khagakakan arashnortutyun konkret ughutyunere zargatsnelu hamar yev nayev mer razmavarutyunere voronk menk entunelenk et petka razmavarutyunere irakanatsnenk nayenk yev veranayenk, otev tesek hima sa en inch vor esor hnchets բացարձակապես նոր տեղեկատվությունը։ Այն ժամանակ, երբ որ մենք ռազմավարություններ ենք քննարկել, մենք դրա մասին չենք իմացել, որովհետև սակագինը սակագին, բայց նա անվտանգությունը մենք սակագնի մեջ հաշվում ենք, թե չենք հաշվում։ Այսինքն միշտ պետք է իմանանք, որ կարա force major-ը լինի, որևէ մեկը դա սակագնի մեջ հաշվում է, թե չի հաշվում։ Անկախ սակագնից մենք պետք է վերականգնվող էներգետիկան զարգացնենք, վերականգնվող էներգիայի կուտակման բաները, ուշումները դառնան առավելագույնս էֆեկտիվ իրագործելու։ Առավելագույնս էֆեկտիվ իրագործելի։ Եվ ես կարծում եմ, էլի ասել եմ աշխատանքային պայմաններով, բանում, ֆորմատներում, եւ մենք այդ առումով բան ենք արել, շատ երկար եւ մանրամասն լսել ենք մասնագետներին, եվ ես առնվազն մի քանի դեպք գիտեմ, որ 5 տարի մասնագետների հետ խոսելուց հետո ասում են, բայց ինչի էսքան ժամանակ կորցրինք դրա վրա։ Եվ էլ չեմ ասում, որ հիմա կան, էլ եմ ասում, վաղ կարող է մի հատ նոր տեխնոլոգիայի հայտ գա։ Եվ ցավոք սրտի կարող է պարզվի, որ Հայաստանում չկա մասնագետ, որը մեզ բացատրի, թե այդ ինչ տեխնոլոգիա է։ Մենք այս իրականության հետ պետք է առնչվենք։ Հետևաբար, եթե մի հատ կա երկիր, որտեղ անվտանգության եւ մնացած ամեն ինչի ստանդարտները մեզնից 10 անգամ բարձր են, մենք կարող ենք խնդրել, ասել մի հատ կթողեք մեզ գանգնային, կամ կարող է դուք ձեր մասնագետին մեզ տակ կան, մեզ բացատրեն, թե ինչը ինչոց է։ Ես ձեզ ուզում եմ մի պարզ օրինակ վերեմ, չգիտեմ, ամոթ լինի դա խոստովանել, թե ամոթ չլինի, բայց ես դա պետք է ասեմ։ 2018 թվականից մեր օրակարգում է թվայնացման հարցը։ Եվ ես տասնյակ խորհրդակցություններ եմ արել մի նպատակով, ես մեր բոլոր մասնագետներին խնդրել եմ, ասել եմ, ինձ բացատրեք թվայնացումը ի՞նչ է և ինչի համար է։ Ես 10 եմ ասում, դու 20 հասկացեք։ Ես այդ բոլոր խորհրդակցություններից ամենայն հարգանքով բոլորին եւ ներողություն խնդրելով դուս եմ եկել այդ դմբրած եւ հասկանալով, որ ես էլի ոչինչ չհասկացա։ Եվ վերջը ի վերջո ասել եմ, լավ, տարբերակ չկա այս հարցի պատասխանը ձևակերպելու մի էջի վրա, որովհետեւ պատասխանները կա։ Ամեն հարցի պատասխանը 22 հատորյակ է։ Այն մեզ հայտնի ֆորմատով։ Վերջը ինչ որոշեցինք, ասենք լսենք, որն է առաջատար երկիրը թվայնացման ոլորտում։ Ասին Էստոնիան։ Ասենք կարող է հնարավոր է Էստոնիայից մարդ հրավիրել, ով կա բացատրի, թե թվայնացումը ինչ է։ Ասին, հա, կենտրոնական բանկը նախաձեռնությունը վերցրեց եւ հրավիրեց այն մարդկանց, ովքեր առաջնորդել են Էստոնիայում թվայնացումը։ Այդ մարդիկ եկան, նստեցին, ես մեր ներքևի դահլիճում, ասի հարգելիներս, ես մի հարց ունեմ։ Խնդրում եմ բացատրեք ինչ է թվայնացումը։ Մի ժամում այդ մարդիկ բացատրեցին ինչ է թվայնացումը, եւ ես այլևս որևէ հարց չունեի եւ ներկաները։ Եվ սա իրողություն է։ Եվ սա իրողություն է։ Ուրիշ օրինակ կարող ենք վերել, կարող ենք վերել ակադեմիական քաղաքի օրինակը, թե լավ է, մենք շուտ գլխի ընկանք, որ այն 22 խորհրդակցությունը պետք է մոնտաժ անել, բաց թողել։ Եվ մի ընդամենը մի քանի խորհրդակցության արդյունքում հիմա մեր գործընկերները, հույս ունեմ ամենից նորմալ կգնա, իրանք այդ պրոյեկտը դնում են մի մեր խնդրանքով, մի ռեսերի վրա, որ հետո որ ուզենանք էլ չիրականացնենք, չենք կարա։ Որտեվ գնացքը արդեն գնացել է, հիմա ակադեմիական քաղաքի գնացքը գնացել է, էլ այդ գնացքը կանգնացնել չի լինի։
Եվ աշխատանքի մեթոդը է սա, մենք ամեն ինչը, միջև ուզում ենք տեղից պոկել, հակաշում ենք, քաշքշում ենք, շախկամը չենք կարում, իվերջո հանենք։ Դրա համար պետք է, չէ, լավ չի, որ սենց է, բայց առաջին բանը պետք է խոստովանել, որ սա մեր իրողությունն է, ժողովուրդ ջան, բոլոր ոլորտներում, պետք է սա խոստովանենք, պետք է խոսա ամոթ չի, եթե նույնիսկ ամոթ է, այսօր չխոստովանենք, վաղը ավելի ամոթ է լինելու, այն մյուս օրը ավելի ամոթ է լինելու, այն մյուս օրը ավելի ամոթ է լինելու, հետևաբար մենք պետք է գնանք այս ճանապարհով, և բայց ինչի մասին ենք խոսում, հա, կարողությունների, և հետևաբար ես առաջարկում եմ հարց համար 16-ը դնել քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է.